Շտաբօգնությունն է առավ փողով։ Այդպես լավ չէ, սպիշկեն է սարկեք 50 դրամ սաղազգովի վադենալ։ Հիմի կիսուրները կսկսեն չվադենալ։ Տաղու հարսի հանգստից առաջ։ Մենակ նամյոկ կենեն, ոյ քիչ ցիդս լավ չէ։ Հենց որ շտաբօգնություն չկան չեն։ Զանգենք շտաբօգնություն, չէ, լավ է։ Հիմի իրանց օգնության կուկա այն հարևան շտաբօգնությունները։ Էսկանի գծես, ինչ էր է տարեք հանգստանա։ Շտաբօգնության ավտոյի վրա որ նավիգատոր տնես, ինչ որ Nokia-ի մեջ են օծը չխաղաս։ Արանքներով, չգիտեմ, 6 ժամի Նալբանդյանով քիշնի բան, մտնիկը։ Սա լուծումն էլ կա։ Բազմականություն կանտունենք ու մարտամյատ բժշկու հետ պսակվինք։ Դժվար էլի կանի գտ կասե 10000 տուտ, չգիտեմ, ճնշումը չափել եմ։ Կամ արիքեզի տանի մի վանդանոց, բայց պարտադիր պետք է 20-ըմ տաս։ Կրնանք մեր պապական մեթոդը կիրառենք։ Երազենք, որ մեր թորները բժիշկ դառնան։ Այս Հայաստանում բացի շտաբօգնությունից պետք է նաև ֆինանսական փրկություն կամ ֆինանսական շտաբօգնություն։ Օրինակ քեշմին։ Մինչև փետրվարի 28-ը 160,000 դրամ ու ավել փող կվերցնես, սա հարցերը տեղը կգցես, մարդիկ կսեն արի մասնակցեն խաղարկությանը, 3 հատ iPhone 17 Pro Max կխաղարկեն։ Եթե բախտավոր եղար կշահես, եթե չէ զատո գործեր դառաջ կծեցիր։ Լավ չի։ Դե քաշ է։ Այն ժամանակ որ հերախոս չի եղել, մարդիկ ինչ խեն շտաբօգնություն կանչե, գոռալով։ Թե պրոստը նյուխով բժիշկները եկել են։ Չէ, դե պրոստը ճաշտեմ դե։